Մայիսի 19-ն է, գտնվում ենք Կոտայքի մարզի Նոր Գեղի բնակավայրի, որ փողոցն է, Մաշտոցի փողոցում, որտեղ հիմա բնակիչների մի մասը հավաքվել են այստեղ, մի մասը տարբեր տեղերում են, եւ մարդիկ խնդրում են, որպեսզի հավանաբար կամ Վիոլա ջուրը, կամ ջրային պետական կոմիտեն, կամ Կոտայքի մարզպետը, ինչու՞ չէ նաև կառավարությունը միջոցներ ձեռնարկեն դեռ սովետական տարիներից Չարենցավանի հատվածից եկող այս կոյուղատարը, հսկայական խողովակը, որով կեղտաջրերն են անցնում։ Կեղտաջրերն է, չի անցնում ջուր։ Հիմա տեսնում եք, մի քանի հատվածներում քաղաքացիներ են, որ ասում է իրանց լեզվով ասեմ, էլի չիվիներ են խփել, քանի որ կեղտաջրերը անընդհատ թափվում էր, տպավորություն էր, թե գտնվում ես քարե դարի կեղտաջրերի շատրվանների տակ։ Այստեղ տիրում էր ահավոր գարշահոտ վիճակ, հիմա այստեղ քաղաքացիները, բնակիչները իրենց ուժերով ինչ հնարավոր է արել են, բայց կան տեղեր, որ չռում է, իրանց լեզվով եմ ես ասում, չռում է ու այս ամառվա տապին էլ անգամ ոչ միայն գարշահոտը, այլ նաև մոծակների, մլակների եւ վարակի բուն է առաջանում։ Հիմա մարդիկ խնդրում են, որպեսզի միջոցներ ձեռնարկեն եւ հրատապ, ոչ թե ոնց որ Ստալինն էր ասում, ուզում եք հարցը մեռնի, ստեղծեք հանձնաժողով, հանձնաժողով չստեղծեն, հրատապ լուծեն, գյուղը փրկեն։ Տեսնում եք, ընտիր մարդիկ տարիներով մշակել են այգիները, չոլ տեղերը սարքել են հսկայական այգիներ, կանաչ գոտիներ են ստեղծել, բայց երբ այս կեղտաջրերը թափվում է, ամբողջ տարածքը տիրում է գարշահոտ վիճակ։ Ժողովուրդ ջան, խնդրեմ իրար չխանգարեմ, մի հատ ասեք, ինչ վիճակ է ու ձեր պահանջը, ձեր խնդրանքը, էլի։ Ցավոտ անեմ, որ ծակվում է, Շամշյան ջան։ Դե ծակա, մի քանի հատ արդեն փակել Չէ, հիմա էլ չեն կարող փակել։ Հայատնա։ Բա մնացած հայատները ավելի շատ է։ Տունը առաջ գնա։ Հետո մի տեղ որ ծակվում է, փորձում ես փակես, մի քանի տեղ սկսում է նորից ծակվել, ջուրը թափ, կոյուղա։ Սա սովետական տարիներին է եղել, Չարենցավանից է, չէ՞ գալիս։ 70-ական Ասում են Սևանից։ Սևանից է նույնիսկ գալիս։ Արդեն վախում էլ ենք փակենք, կարող է մոտիկ-մոտիկ ստացվի, ճղվի էլ տրուբեն։ Ճղվի արդեն լրիվ գտա։ Որ հեսա տես ցույց կտանք, որ համարյա ճղված է։ Հետո օրը որ ճնշումը շատ ալնում, ինչքան ուզում ես, սա թափում է, նորից հլնում ենք շարում ենք։ Չիվ ենք խփում, նորից ընկնում։ Նորից ընկնում։ Մեկը չհասցրեց գա, այն օրը հելնում է չիվը փակելու ծակը։ Այդ ծակի համար մի հատ էլ ընկնում գետին, սա ջարդը փշուր եղել է։ Հիմա այդ որ եթանք են կողի բանը ցույց տանք, որ հենց հիմա Հիմա այսպես քանի մետր է, թե կիլոմետր։ 400 մետր, չէ, 400 մետր կա։ Փողոցը պրծնում է, մտնում է հողի տակ։ Հողի տակ։ Այդ որը որ օդային այսպես գնում է, այդ սաղ տեղերը համարյա ծակ է, էլի։ Հա, հեսա դե ավելի բան տեղ։ Իսկ ժողովուրդ ջան, որ կառույցներին եք դիմել։ Իմ տեղը ասեցին, Պետարանն ենք դիմել։ ինչպես։ Մեր համայնքապետարան, Նորաջնի Մարզ բան էլ համայնքապետարանն են գնացել, քաղաքապետարան էլ են գնացել։ Նորաջինի քաղաքապետարան էլ է գնացել։ Դիմում էլ են գրել Վիոլա ջուր, իրանք էլ են գրել։ Իրար հետ որ գնացի։ Իրանք էլ ասեցին։ Եվ ինչ են պատասխանել։ Ոչ մի բան, որ պատասխանելներ հեսա պատասխանը։ Պատասխանը հեսա։ Հետո էլ ասում են կորոնայի դեմ պայքարեք։ Հիմա բնակիչներով չիվիները խփել եք, բայց հեսա որ Ուժեղանում է, օրինակ մի քանի օր առաջ որ ընդ փակվել էր, ստե սաղ թափան։ Նորից սաղ շարել ենք։ Այն որ փակվել էր, հելավ լցված գյուղը։ То ինչ որտեղ բաց տեղ ունի, երևի Չարենցավանից գալացող հատվածից։ Մեջը քար էր, մար էր, ինչ ասես լցնում են։ Այդպես գալիս ես չիվիներն էլ ա գցում։ Ուսես քանի տներով այս էթում։ Մի 10 12 բնակարան։ Տուն, տուն։ 12 12 տուն, ընդ մի 2-3 տուն էլ ուզում են կառուցեն, սրա խաթր չեն սա բարելավում մարդիկ, ասում են սարքենք ինչ անենք, կեղտաջուրը լցվելու է։ Հիմա հարգելի, ճիշտ ասած, երևի բնակիչների խնդրանքը փոխանցեն հենց կառավարությանը կամ մարզպետարան, մարզպետին։ Երևի կառավարությանը ամենաճիշտը կլինի Շամշյան ջան, վերևից որ մի բան անեն, թե չէ, այս ներքևի օղակները ոչ մի բան չեն կարող անել։ Այս կողքը բանը вообще չես կարող անցնել, ինձ հոտ ա գալիս։ Էս Թափում է, չէ՞ տա։ Կարենը Այդտեղ նույն վիճակը տեղ է, ավելի բեթար։ Ավելի բեթար։ Ներքևները ավելի բեթար տեղեր կան։ Տեսեք հեսա, այս չիվիները խփած, Չիվիները փակ ա, այն մեկերը, մերը դնա։ 1000 հատից ավել խփած ա։ Բա որ այդ կեղտաջրերը ձեր գլխին մատ կլինի, Ա մոտդ վիդեո չունես, որ ջուրը չլնա։ Չէ։ Հեսա սենց չիվիները խեղճ մարդիկ խփում են։ Չէ, չիվն էլ ախր ջուրը որ գալիս է, բանանում Կարա գնաք, չէ, արդեն։ Ուր գնաս։ Գնամ, Դու գնա, Ջեմա ջան։ Գնա լոբի քարի գնա։ Աստեց արդեն վախում ենք այս կողմերը խփել։ Հա, արդեն։ Թո Կարինը տանի հալամ դետեն անդե վատ։ Այնտեղ էլ ա, չէ՞ որ հիմա գնում ենք։ Հա։ Հետը հետևի փողոց է դուրս գալիս։ Այն որ ասում եմ հատուկ ջրակայուն բաներ էլ կա, այդ տոլեր էլ կա։ Կարան բերեն գոնե տոլապատ անեն։ Մի բան փորձեն անեն, էլի, ոչ մի Էդի չեն կարող անեն, չիվերը պետք է հանեն, որ էդի անեն։ Հա։ Չիվերն էլ հանեցին ջուրն էլ, այդ կանալիզացիա չեն կարող կտրեն։ Է, վերևից գալիս է, որ մեկին ասենք, հագի չկա։ Չարենցավանից է, Սևանից է, տենց հավաքվելով գալիս է, թե Երազդանի տակից Բայց գյուղի վերևը մի հատ կտոր կար, այնտեղ այտենց էլի ճղվել է։ Այն գյոլոգների մոտը սարքեցին, որ թողել էին ձորեր այդ։ Ֆաբրիկայի Հա։ Կանալիզացիան թողել էին ձորեր էդում։ Էդի ես նկարել եմ։ Նկարել ես։ Թեթրանցիների ձուկը սատկավ սաղ ելավ։ Որովհետև սարքեցին։ Հիմա եսի պիտի էլի տես միտեղ պիտի կտրեն, որ սարքեն, չեն կարող կտրեն։ Հիմա սենց ոնց են գնում։ Հա։ Հիմա սենց Սա հայատներով է։ Հիմա այնտեղ մի տեղ կա չռում է։ չռում է այդ կեղտաջուրը։ Շատ է հեռու։ Հեսա այս խողովակներն է, էլի կոյուղա։ Հեսի կոյուղատար է, չէ՞ կոչվում ժողովուրդ։ Առաջ, բայց ես գիտեմ, ես մի անգամ Վիոլային դիմեցի, եղբայրը պատասխան եկա։ Վիոլա դիմել եք, ինչ են պատասխան։ Հա։ Այդ մի երկու ծակ էր, Եղվարդի Վիոլա ջուր դիմեցի, ինձ մի հատ պատասխան գրեցին, ես այդ բանից հասկացա, որ իրանք ուզում են, որ մեր հետ պայմանագիր կնքեն, քանի որ մեր Հողի սեփական տարածքով է գնում։ Որ իրանք ամեն րոպե, երբ ուզենան, գան, ասենք այդ սկալեկտրի վրա աշխատանք կատարեն։ Բայց դե այդտենց էլ սառավ ոչ մի բան չարեցին, ոչ եկան, ոչ էլ Մնաց բորձուրին։ Էս հա չիվիներն է, սա խփած, ահա։ Հեն, չռմատ է։ Այդ ավազ բան գալի փակում է, նորից բացում է։ Դրա մեջ է։ Հայատի ավազը թո նկարի, զաբե։ Հեսա, հենա, չռմա։ Ա, հեսա։ Մի հատ էլ կպի կարել։ Չէ, չէ։ Ան, հեսա, չռմա։ Այդա։ Այդ է մի պիտի, ան, ահա։ Ան, ան։ Չռմա։ Ավազը, ես այդքան տնտեր հա ցույց կտա։ Կեղտաջուրներ սա հայատի։ Հեսա, հեսա, ան, չռմա, ահա։ Էդ ինչ ասես գալիս։ Հա, երեխեք, շամ-շամ ջուրը, Հենա, չռմա։ շամ-շամ, Մեսի, դրանք շատ Հեսա, նայ։ Ան, հեսա, նայ, չիվիները։ Հանգիստ կարաս հաշվես քանի հատ ա։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, ա, 10, ինչ 20, այդ շատ։ Սենց որ դու ես մի 30 տեղ չիվի ա խփած։ Այդտեղ էլ ա, չէ՞ լցվում։ Հեսա ասես չեմ կարա մտնեմ։ Հեսա, լցված ա, փուֆ։ Հեսա, այ ցավը տանեմ։ Գարշահոտը, ապա հեսա, հեսա։ Այս տարածքում ապրող մարդ չկա, ոնց որ տես չեն հետել։ Մեկ էլ չիվում բերում ենք։ Հեսա, նայ։ Ա, հենա, կաթում ա, հենա։ Հեսա, նայ, աղբեր։ Էս այստեղ արդեն չիվի խփաշի դրա համար սենց գարշահոտ ա տիրում, լցնում է, հեսա, հենա։ Ամբողջը էսա գարշահոտ ա։ Վայ։ Էս, օ, հենա, նայ տես, հենա, ահա։ Նայ ոնց ա գալի։ Չռում ա։ Դե չվերն ավելի արտացոլված մեծ չվեր է։ Բա։ Նույնը ձեր հայաթում է էլի, ձեր այդ վիճակն է, չէ՞։ Սա նայ, պատը տես։ Այս պատը սաղ դրանից է, այս անընդհատ կաթացել է կեղտաջուրը, վայ, հեսա։ Ձերը որ փողոց, որ տունն է։ Մեսրոպ Մաշտոցի փողոց 17։ 17։ Հեսա, նույնն էլ վիճակը են։ Ասում են երեխեքը թողել են խաղան այգում։ Էս էլ էլի այգի է, էլի, հա։ Ընտիր մարդը մշակել է, բայց ում ա պետք որ էս գարշահոտը ներվայն ասում է, չէ՞ երեխեք ձեզի։ Հե ախպեր։ Ով։ Տրակտորս թողել եմ դաշտում։ Խոտ են հնձում։ Հա։ Այստեղ էլ ա, չէ՞։ Էս հատ, հո։ Ասել գալիս այ, ասում ես չռալ է հեչ, ասում է, բա որ ճղվի ինչ ենք անելու, որտից ենք փակելու։ Ստեղ նեցա բան եղած նայ։ Այնքան շատ ա նայ, ես գիտես ոնց որ ինչ ելնի։ Էն որ սուջուխ են կախում չորացնում։ Էդ ա, սուջուխները։ Նայ, ո։ Խեղճ ժողովուրդը հետո էլ ասում են հա։ Ահա։ Լստեն նայ։ Ֆուֆ։ Ձեր հայաթն էլ ա էս վիճակ։ Էսի ձերն ա, բա էսքան սուջուխի մատերիալը կախել եք ինչ։ Որ գարշահոտը չկա, Հա։ շատ էլ ա տեսի, մի քիչ Հո, շատ ա։ Մի 100 հատ շարել եք։ Ավելի շատ։ Ավելի շատ, չէ՞։ Ավելի շատ ա, ցավը տանի։ Դաժե մեր խնդրանքը էդ ա, որ գան սարքեն, էս գարշահոտը պրծնի ժողովրդի վրի։ Էս մի գոմի հետևը լրիվ ահավոր ա։ Ահավոր վիճակ ա։ Իսկ չեք դիմել։ Դիմել Ում եք դիմել։ Քաղաքապետին ենք դիմել, Նոր Հաճնում ենք դիմել։ Ինչ են ասել։ Ոչ մի բան։ Ե՞րբ եք դիմել Նոր Հաճնի քաղաք։ Անցած տարի էլ են գնացել, ամուսինս ա գնացել, Սուրոյի հետ, ժողովուրդը լրիվ հավաքել, դիմում են գրել, բայց ոչ մի բան, ապարդյուն։ Ոչ մի բան չի եղել։ Իսկ մարզպետարան դիմել եք։ Մարզպետարան չեն դիմել։ Այ մի հատ մարզպետին դիմեք Արոն Սահակյանին, թե չէ Նորաջանի քաղաքապետը ժամանակ չունի գա ժողովրդի խնդիրներով։ Բայց ընտրության վախտը ժողովրդին խեղդում են, սարերին խոս տալիս, ձորերին խոս տալիս, սենց ենք անելու, բայց հիմա ո՞նց է լինելու թող հիմա էլ ժողովրդի պահանջները կատարեն։ Ժողովրդի խնդրանքն էլ էսի վերացնեն։ Հենց այդ գարշահուտը թող ժողովրդի վրուց ելի։ Չի կարելի։ Հա։